Մարտի 1-ի գործով Ռոբերտ Քոչարյանի, Սեյրան Օհանյանի, Յուրի Խաչատուրովի եւ Արմեն Գևորքյանի նկատմամբ քրեական հետապնդումը դատարանը դադարեցրեց։ Հիմքը հանցագործությունն ապացուցող դեպքի բացակայություններ։ Մարտի 1-ի 300.1 հոդվածի սահմանադրական կարգի տապալման մասով անջատված գործի վարույթը կարճվեց։ Սեյրան Օհանյանի, Արմեն Գևորքյանի եւ Յուրի Խաչատուրովի նկատմամբ ընտրված խափանման միջոցները վերացվեցին, իսկ Ռոբերտ Քոչարյանը շարունակում է ազատության մեջ գտնվել գրավի դիմաց։ Երկրորդ նախագահը եւ նախկին փոխվարչապետ Արմեն Գևորքյանը սակայն մեղադրվում են նաեւ այլ հոդվածի Քոչարյանը կաշառք ստանալու, իսկ Գևորքյանը կաշառք ստանալու եւ հանցավոր ճանապարհով ստացված գույքն օրինականացնելու համար։ Դատարանի որոշմամբ քրեական այդ գործի քննությունը շարունակվում է։ Ռոբերտ Քոչարյանին առաջադրված եւ Արմեն Գևորքյանին առաջադրված մեղադրանքների մնացած մասով մասնավորապես Ռոբերտ Քոչարյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով եւ Արմեն Գևորքյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով եւ 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով առաջադրված մեղադրանքների մասով սույն քրեական գործի քննությունը շարունակվում է։ Մարտի 26-ին սահմանադրական դատարանը հակասահմանադրական եւ անվավերս ճանաչել քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը սահմանադրական կարգի տապալումը։ Կարճված այդ գործին անդրադառնալով մեղադրող կողմը մեկնաբանեց, դատարանը չանդրադարձավ, թե կոնկրետ որ նորմերին։ Հղում կատարելով դադարեցվեց քրեական հետապնդումը։ Գլխավոր դատախազը եւս դիմել է սահմանադրական դատարան վիճարկելով քրեական դատավարության օրենսգրքի ու սահմանադրության դրույթները։ Դատախազությունը նշում է, որ նման դեպքերում հնարավորություն չի տրվում վերաորակավորել մեղադրանքը, անգամ այն դեպքում, երբ առաջադրված հոդվածը հակասահմանադրական է ճանաչվել, բայց մարդու արարքը հանցակազմ պարունակում է եւ պետք է պատժվի թեկուզ մեկ այլ հոդվածով։ Գաղտնիք չէ, որ դատական ակտերը վերանայելու, այդ թվում նաեւ օրինական ուժի մեջ մտած դատական ակտերը վերանայելու գրադատավարական կառուցակարգեր կան։ Դրանք հիմնարար գաղտման հիմքով, նոր հանգամանքի եւ նոր Երևան եկած հանգամանքի հիմքով դրանք վերանայելու օրենսդրական հիմքերն են։ Եվ սահմանադրական դատանի կողմից կայացված որոշումը մեր օրենսդրության համապատասխան նոր հանգամանք է օրինական ուժի մեջ մտած դատական ակտերը վերանայելու։ Դատարան ուժի կանոնի վերաբերյալ բազմից ենք կրկնել, որ դա բացառապես վերաբերում է նյութահիրավական նորմերին, ընդհանրակարգային նորմերի վերաբերյալ հետադարձ ուժի կանոնը կիրառել։ Թող դիմեն սահմանադրական դատարան, թող դիմեն դիմել են սահմանադրական դատարան, ստանանք որոշումը վերավորակման որևէ կառուցակարգ չկա, նոր մեղադրանք առաջադրելու որևէ հիմք չկա։ Մեղադրող կողմը կարծում է, սահմանադրական կարգի տապալման փոխարեն Քոչարյանին եւ մյուսներին կարող է մեղսագրվել քրեական օրենսգրքի մեկ այլ հոդված՝ պաշտոնական լիազորություններն անցնելը, որը առաջացրել է ծանր հետևանքներ։ Դատախազների համոզմամբ Քոչարյանի գործով որոշում դատարանը կարող էր կայացնել միայն սահմանադրական դատարանում իրենց դիմումի քննությունից հետո։ 2008-ի հետ ընտրական փուլում Երևանում տեղի ունեցած արյունալի դեպքերից 10 տարի անց 2018-ին մեղադրանք էր առաջադրվել երկրորդ նախագահին, այդ ժամանակվա գլխավոր շտաբի պետին, Երևանի կայազորի պետին եւ նախագահի աշխատակազմի ղեկավարին։ Ռոբերտ Քոչարյանին եւ Արմեն Գևորքյանին առաջադրված մեղադրանքի կաշառք ստանալու դրվագով գործի քննությունը կշարունակվի ապրիլի 13-ին։ Լիլիթ Հարությունյան, Էդգար Դավթյան, Լուրեր։